Մենք վերադառնում ենք եւ շարունակում մեր աշխատանքը։ Կոտայք մարզային հեռուստաընկերությունը շարունակում է իր աշխատանքը բարի լույսի տաղավարից։ Բարի լույս եմ մաղթում բոլոր բոլորիդ, որ եկաք եւ իհարկե միացաք մեր հեռուստաընկերությանը եւ դիտում եք բարի լույս ծրագիրը։ Ես Երվան Մարիանն եմ, տաղավարից սիրով աշխատում եմ ձեզ համար եւ իհարկե առաջիկա մեկ շաբաթը իհարկե կլինենք միասին յուրաքանչյուր առավոտ 10:00-ին եւ իհարկե կդիտեք բարի լույս ծրագիրը միասին։ Այսօր 17-ն է հուլիսի, 27-ի օր 2023 թվական, ձեզ մաղթում եմ հաճելի աշխատանքային շաբաթ, ամբողջ շաբաթվա ընթացքում թող ձեր աշխատանքը լցվի սիրով, ջերմությամբ եւ իհարկե ժպիտներով եւ իհարկե լիարժեք զգաք ձեզ, քանի որ երբ մարդն աշխատում է, իրեն զգում է լիարժեք։ Եվ քո առողջությունը էջում այսօր մենք կխոսենք ուրցի օգտակար հատկությունների մասին, հարգելի հեռուստադիտող, լինենք ուրشادիր եւ տեսնենք թե ինչ օգտակար հատկություններ է պարունակում իր մեջը այդքան սիրելի ուրցը։ Ուրցն օժտված է հակասեպտիկ, հակասպազմատիկ, հակաբիոտիկ, հակավիրուսային, խորխաբեր եւ այլ կարեւոր հատկություններով, որոնց շնորհիվ այն սպանում է մանրեներին, ամրապնդում է իմունային համակարգը, նպաստում օրգանիզմի թունավոր նյութերի հեռացմանը, բարձրացնում է դեմադրողականությունն ու տարածին մարմինների նկատմամբ եւ նպաստում նաեւ արյան մեջ սպիտակ գնդիկների առաջացմանը։ Նրա անունն առաջացել է հունական թիմոս բառից, որը թարգմանաբար նշանակում է օծանելիք։ Դրա համար զարմանալի չէ, որ նրա բույնն այդքան ուժեղ է։ Հայաստանում կա ուրցի 5 տեսակ եւ տարածված է գրեթե բոլոր մարզերի ստորինից մինչեւ վերին լեռնային գոտու չոր քարքարոտ լանջերին, անմշակ վայրերում, ենթալպյան մարգագետիններում եւ այլուր։ Ուրցը բուժում է շնչառական վարակները, համարվելով թոքային ախտահանիչ միջոց, այն օգտակար է կոկորդի ցավի, ասթմայի, հազի, կապույտհազի, բրոնխիտի, լարինգիտի, կրծքավանդակի քթի, կոկորդի ինֆեկցիաների դեպքում։ Շնչեք ուրցի յուղը ինֆեկցիաների բուժման համար, այն կարելի է օգտագործել նաև բերանի եւ լնդերի ինֆեկցիաների ժամանակ՝ ողողելով բերանը։ Շատ հետազոտողներ կարծում են, որ հազի դեղամիջոցի գաղտնիքը եթերային յուղի ազդեցությունն է շնչառական ուղիների վրա։ Մյուս տվյալները վկայում են այն մասին, որ եթերային յուղը գործում է որպես խորխաբեր միջոց եւ ավելացնում է լորձի սեկրեցիան 4000 թեթևացնելու համար։ Ուրցն օգտագործվում է նաև ֆիզիկական եւ հոգեկան թուլությունների բուժման համար, օրինակ՝ հիվանդությունից հետո ուժերի վերականգնման համար։ Այն օգտակար է դեպրեսիայի, քրոնիկ հոգնածության եւ ուշադրության դժվար կենտրոնացման դեպքում։ Ուրցը կարգավորում է արյան շրջանառությունը, հիշողությունը, հավասարակշռում է գիտակցությունը, բարձրացնում է արյան ճնշումը։ Լինելով հզոր հակաբակտերիալ եւ հակասեպտիկ միջոց, ուրցի եթերային յուղը լայնորեն տարածված է ձեռքերի հականեխող լուծույթներում։ Համաձայն Փարիզում անցկացված հետազոտության, դա այն սակավաթիվ եթերային յուղերից է, որը ոչնչացնում է բակտերիաների 90%-ը 3 ժամվա ընթացքում։ Այն համարվում է բնական ախտահանիչ միջոց, ձեռքերի համար ոչնչացնում է եղունգների սունկը, ոչնչացնում է մանրեները։ Մարզիկների ոտքերի բուժման համար հարկավոր է ուրցի յուղը քսել վնասված տեղին։ Այն բուժում է միզուղիների եւ միզապարկի բորբոքումը, քանի որ համարվում է թեթև միզամուղ միջոց։ Զտաձյուղը կամ ճզմված բույսը կարող է օգտագործվել մոծակի խայթոցների բուժման համար։ Ուրցով կարող եք տակ թրջոց դնել մկանային ցավերից, արթրիտից, ռադիկուլիտից, սպորտային վնասվածներից ազատվելու համար։ Այն կարելի է օգտագործել նաև որպես մազի տոնիկ եւ որպես դեմքի մաքրող միջոց։ Օգտագործեք 1%-անոց լուծույթը որպես հակաբակտերիալ միջոց։ Ապացուցված է, որ ուրցի մեջ առկա թիմոլ նյութը խթանում է արյան հոսքը դեպի մաշկ եւ նպաստում է վերքերի արագ լավացմանը։ Թիմոլն ավելացում է բջջային թաղանթներում մաքուր ճարպերի քանակը։ Ահա այսպեսին էր ուրցի օգտակարությունը, հարգելի հեռուստադիտող, եւ իհարկե բոլորս էլ շատ սիրում ենք ուրցի թեյ հաճախ օգտագործում, եւ իհարկե դուք եւս հաճախ օգտագործեք եւ եղեք առողջ։ Նա ունի իսկապես օգտակար հատկություն մեր օրգանիզմի համար, թեթևացնում եւ ամրացնում է մեր նյարդերը։ Այսպեսին էր ուրցը, եւ այս պահին առաջարկում եմ բարձրացնել տրամադրությունը, վայելել առաջին գեղեցիկ տեսահոլովակը, որից հետո վերադառնալ եւ իհարկե դիմավորել մեր այսօրվա հյուրին։ Գնացինք։ Բարձրացվեց տրամադրությունը, հարգելի հեռուստադիտող, մենք վերադառնում ենք տաղավար եւ իհարկե սիրով ուզում եմ ներկայացնել իմ այսօրվա հյուրին։ Իմ հյուրն է Երկիջ Գև Գևորքյանը։ Բարի լույս, Գև ջան։ Բարի լույս։ Ինչպե՞ս եք, ինչպե՞ս է տրամադրությունը։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Ինչպե՞ս ես առհասարակ սկսում քո առավոտները։ Առավոտյան սկսում եմ կնոջս հետ մի բաժակ սուրճ խմելով, այնուհետև արդեն աշխատանքի առօրյա հոգսերով, խնդիրներով, այդպես։
Շատ լավ։ Գևջան, դու կարճատև երաժշտական դաթար էիր վերցրել, այսպես ասած, չէիր ստեղծագործում և չէիր երգում։ Ուզում եմ մի փոքր նախ պատմես, ինչպես հասկացար, որ երգը քոդն է, դու պետք է երգես, հետո նոր արդեն կգանք երաժշտական դաթարին։ Շատ լավ։ Ինչպես հասկացար, որ երգը հենց քո տարեկն է և դու պետք է երգես ու երգի ասպարեզում քեզ տեսնես որպես երգիչ։ Շատ լավ։ Երևան ջան, քանի որ ես վաղուց եմ զբաղվում, այսինքն ու արվեստի բնագավառում, քանի որ ավարտել եմ Երևանի թատրոնի և կինոյի պետական ինստիտուտը, այսինքն 2002 թվականից սովորել եմ կինոռեժիսուրայի բաժինը, այնուհետև այսինքն այդ ընթացքում երգել եմ, այնտեղ վոկալի բաժնում նաև երգել եմ, սովորել եմ, շատ եմ սիրել միշտ երգել, ու այդպես սկսվել է, այսինքն ավելի պրոֆեսիոնալ մոտեցում, այսինքն այդ ասպարեզ մոտ գործել։ Ճիշտ է, մի փոքր դաթար էի վերցրել, այսինքն բավականին ակտիվ էի 2017 թվականից սկսած, 3 տեսահոլովակ եմ ներկայացրել հանրությանը, մի փոքր դաթար վերցրեցի, քանի որ գտնվում էի արտերկրում, այնտեղ էի սովորում, աշխատում, հիմա վերադարձել եմ, կարծում եմ, որ նորից արդեն ժամանակն է, սեպտեմբերից կարծում եմ նոր արդեն տեսահոլովակ կլինի, տեսնենք։ Այ արտերկրում բնակվելով չէի կարոտում երգը, երգելը, ինչքան էլ որ դրսում գտնվես, մեկը հայը, սիրում է իր Հայաստանը, սիրում է իր առավելևս դուք որպես երգիչ, չէի կարոտում երգի, երգչի կարիերան, այսպես ասած։ Իհարկե շատ եմ կարոտում, ճիշտ ասած ես հաճախակի եկել եմ Հայաստան, նորից գնացել հետ, ես չեմ կտրվել, այսինքն երգից, միշտ եղել է, որ այսինքն ինչ-որ միջոցառումներ է եղել, առիթներ է եղել, որտեղ ես երգել եմ, այսինքն թե դրսում, թե Հայաստանում, այսինքն երբ որ եղել եմ Հայաստանում, այնպես որ հիմա արդեն սեպտեմբերից ավելի ակտիվ կզբաղվեմ արդեն։ Դատարական ինստիտուտում սովորեցիր մասնագիտությամբ։ Կինոռեժիսուր։ Ահա, կինոռեժիսուր։ Հետո որոշեցիր դառնալ երգիչ։ Մի փոքր պատմիր երգիչ դառնալու դժվարությունների մասին։ Արդյոք դժվար չէ հղկել ձայնը, մտնել շոու բիզնես, այս ոլորտ, քանի որ ոչ բոլորին է հասու երգելը, յուրաքանչյուր մասնագետ պետք է մասնագիտություն պետք է ընտրել այնպես, որպեսի դու ճիշտ կատարես, ճիշտ կազմակերպես քո աշխատանքը, որպեսի հաճույք պատճառես նախ ինքդ քեզ, հետո նոր հաճույք պատճառես քո հեռուստադիտողին, քո հանդիսատեսին, այն էլ երգիչ, արտիստ լինելով հանդերձ։ Շատ լավ։ Դժվարությունների միշտ էլ հանդիպում ենք, ցանկացած բնագավառում դժվարություններ լինում են։ Երգի ասպարեզ մուտք գործել ստացվել է այնպես, որ իմ ընկերը Արման Էլբերտը, որը որ շատ պրոֆեսիոնալ երաժիշտ է, գործիքավորող, նաև վոկալիստ, ներողություն, գնացել ենք հանգստանալու միասին ընտանիքներով և այնտեղ է սկսվել, որ ինքը գիտեր, որ ես երգում եմ, սիրում եմ երգել և ավելի սենց պրոֆեսիոնալ ինքը ասեց, Գև, բայց չես ուզում, իրոք տեսահոլովակ ունենա, սկսես արդեն երգչի կարիերան, ասեցի, կարծում եմ, որ կարելի է սկսել, բայց պետք է պարապել, որովհետև երկար ժամանակ, այսինքն ինստիտուտը ավարտելուց հետո վոկալով չեմ զբաղվել, այսինքն դադար է եղել, քանի որ ինքը լավ վոկալիստ էր, պրոֆեսիոնալ վոկալիստ է, և որոշեցինք, որ ինքը ինձ հետ կպարապի, այսինքն վոկալ, ես ամեն օր, օրը 2 անգամ, 3 անգամ գնում էի, այսինքն իր մոտ ստուդիա, ձայնավարժություններ, այսինքն ամեն ինչ պարապում ենք, այսինքն դրանից հետո արդեն երկերի ընտրություն միասին, այնուհետև արդեն սկսվեց առաջի երկը տեսահոլովակը, «Ես սիրունով» այդ երկից ենք սկսել, կարծում եմ հաջողություն ունեցավ այդ երկը։ Դե դիտեցինք, բոլոր սիրեցինք, շատ հավանեցինք երկերդ, այ ուզում եմ հասկանալ, քո համար ով է լավագույն երկիչը մեր վարպետներից, այսինքն մեզանից մեծ սերունդների համար, ով է նախահիմք, ումից կարելի օրինակ վերցնել և օգտագործել, այսպես ասած, քո կյանքի ճանապարհին։ Գիտեք ինչ, մեր վարպետները բոլորն էլ շատ լավն են, ես չեմ, որ պետք է գնահատական տամ մեր մեծերին, միշտ էլ վարպետներից պետք է սովորել, կրթվել, ուսանել, նույնիսկ մի փոքր ավելի երիտասարդ սերնդի, մենք ունենք շատ լավ երգիչներ, վոկալիստներ, որ իրենց նույնպես պետք է սովորել, ես որպես ավելի երիտասարդ, այսինքն թե 90-ականների երգիչներից, որոնք որելի պրոֆեսիոնալ, բոլորը երգում են, կան ասպարեզում, բոլորից կարելի է սովորել։
Ամեն տարիքում պետք է սովորել։ Իհարկե։ Շատ լավ, ու ստացվեց կոմոդ երկելը այս Սիրունովա երկը, դեռ մենք ասնենք վայել տեսահոլովակներ, իհարկե կոթույլդողությամբ և ջան, ուզում եմ մենք և հեռուստադիտողը բոլորս դիտենք տեսահոլովակը, որից հետո վերադառնանք ու իհարկե խոսենք տեսահոլովակի նկարահանումներից ու ամբողջ աշխատանքային ընթացքից։ Հարգելի հեռուստադիտող, չենք հեռանում և այս պահին վայելում ենք Գև Գևորքյանի կատարումներից մեկը, որից հետո վերադառնում և շարունակում մեր զրույցը նրա հետ, գնացինք։ Վայելեցինք տեսահոլովակ, հարգելի հեռուստադիտող, և շարունակում ենք մեր զրույցը մեր երգչի հետ։ Գև ջան, մի փոքր պատմիր Երևանի տեսահոլովակից, 2018 թվականի նկարահանված, շատ պրոֆեսիոնալ կերպով եք կատարել, կարծես թե արտերկրում նկարահանված լինի, մի փոքր պատմիր նկարահանումները, որտեղ են իրականացվել, ինչքան ժամանակ տևեց, ու որ այսպիսի հրաշք տեսահոլովակ դուք ստացաք, մի փոքր պատմիր։ Շատ լավ, շնորհակալ եմ գնահատականի համար։ Տեսահոլովակը նկարահանել ենք Հայաստանում, ռեժիսորը Արեմ Բայացյանն է եղել, տևել է մոտ 1.5 օր, այսինքն 24 ժամ նկարահանել ենք, ժամը 5-ին լուսաբացին, այո, և միջև այդ ժամը, երևի թե հաջորդ օրը, այսինքն նկարահանել ենք, հոգնած, տանջված, բայց կարծում եմ ստացվել է, իհարկե ստացվել է, որտեղ շատ մեծ արձագանք գտավ ամբողջ համացանցում, YouTube-ում, ինքը շատ մեծ դիտումներ ապահովեց, բոլորը լսում են, լսում էին և հիմա էլ շարունակում են լսել, ովքեր գիտեն Գև Գևորքյանի երգչի կարիերան, ով ծանոթ է քո ձայնին, նա հաստատ սիրում է քո բոլոր երգերը։ Շնորհակալ եմ։ Այդպես նկարահանել ենք տեսահոլովակը Երևանում, շատ մեծ պրոֆեսիոնալ թիմ է աշխատել, ոճաբաններ Արամ Նիկոլյանը, էլի երաժշտությունը, այսինքն գործիքավորումը Արման Էլբերտն է եղել, քանի որ ինքը իմ երաժշտական պրոդյուսերն է մինչ այս պահը, Արենը Բայացյան, ռեժիսորը, կարծում եմ ստացված տեսահոլովակ է։ Շատ լավ էր, այ ինքը ստացվեց, հետո դրանց հետո որոշեցիր նկարանել մեկ այլ տեսահոլովակներ, պատմի դրանց մասին։ Նու նկարահանել ենք Այ-Այ-Այ երգի հիման վրա տեսահոլովակ, որը նկարահանել է Սուրեն Թադևոսյանը, ռեժիսոր, օպերատոր, էլի բավականին գեղեցիկ, պրոֆեսիոնալ, այսինքն թիմ է աշխատել և գեղեցիկ տեսահոլովակ է ստացվել, այնտեղ զուգերք է Արարատ 94-ի հետ, այդ ժամանակ մտածում էինք, թե ում հետ կարելի է զուգերք կատարել, և այդպես մտածեցինք և որոշեցինք, որ իր հետ, բայց կար խնդիր, որովհետև Արարատ 94-ը չէր ապրում Հայաստանի Հանրապետությունում, ապրում էր Փարիզում, իսկ արդեն պայմանավորված էի Սուրենի հետ Թադևոսյան, որ պետքա այս ինչ օրը պետքա նկարահանվի տեսահոլովակը ամբողջությամբ, ու մեկ օրում ես եւ Արման Էլբերտը փոխեցինք ամբողջ երգի ֆորման, և մենք մեզ դրել էինք անելանելի վիճակում, թե ինչ ենք անելու այս իրավիճակում, որտեղ ամբողջ երաժշտությունը, այսինքն գործիքավորումը քանդեց Արման Էլբերտ, և սենց անելանելի վիճակով զանգում եմ Արարատ 94-ին, և ասում եմ, ուզում եմ, որ դու ինձ հետ զուգերք երգես, ասում եմ, ես Փարիզում եմ, չեմ կարող, ասում եմ, վաղը չեմ, իսուրը նկարահանումն է տեսահոլովակի, որտեվ տեխնիկան, ամեն ինչ, այսինքն պատրաստ է, բոլորը վարձակալած է, պատրաստ է, ասում եմ, բայց ես ոնց անեմ, ասում եմ, չեմ կարող գալ, ասում եմ, ես կկազմակերպեմ, ես հենց հիմա քո համար տոմս եմ վերցնում, դու գաս։ Շատ արագ։ Շատ արագ, այո, ինքը հաջորդ օրը արդեն Հայաստանում էր, այո, եկավ Հայաստան, եկավ մեզ մոտ արդեն ստուդիայում, Արման Էլբերտ իրեն ձայնագրեց, պատրաստեցինք և գնացինք նկարահանման, այդպես ստացվել է։ Այ-Այ-Այ երգը։ Այո։ Շատ լավ, շնորհակալություն, այ ուզում եմ հարցնել քեզ, այ երգի չդառնալու համար ինչ առանձնահատկություններ են պետք, որպեսզի անձն ունենա իր մեջ, որ դառնա պրոֆեսիոնալ երգիչ։ Կարծում եմ առաջին հերթին պետք է ունենալ ձայնային տվյալներ, լինել նպատակասլաց, ազնիվ, ընկերասեր, և սիրել են աշխատանքը, որով մարդ զբաղվում է, դա ամենակարևորն է, մնացածը արդեն ընթացքում, այսինքն ժամանակի ընթացքում լինում է իր տեղն ընկնում։ Դու քեզ համարում ես հաջողակ երգիչ, այսպես ասած, Գև ջան։
Ես ինձ հաջողակ համարում եմ, բայց որպես հաջողակ երգիչ չեմ համարում, որովհետև նաև կա իմ թերությունը, որ ես բավականին երկար դադար եմ վերցրել իմ ընկերները, երգիչներ, որոնք որ ինձ քննադատում են երբեմն, ասում են, դու ոնց ես դադար վերցրել, այսինքն այդ գեղեցիկ երգերը, որոնք որ արձագանքել են։ Այո, բոլորի համար զարմանալի է, որ կար Գևգեվոկյան ու մի ընդհանց Որովհետև այո, կան երգիչներ, որոնք որ փորձում են ամեն ինչ անում են, որ մի երգ տեսահոլովակ ունենան, որ արձագանք գտնի եւ դրանից հետո շատ արագ շարունակեն մնացած իրենց երգերը, տեսահոլովակները, որպեսզի ճանաչում ձեռք բերեն, որպեսզի կարողանան ներկան։ Արդեն 2-3 տեսահոլովակ են թողարկում երգիչներ կան։ Իսկ ին պարագայում այնպես եղավ, նույնիսկ ես վերջերս մեկ շաբաթ առաջ էր իմ ընկերներից մեկի հետ էի խոսում, Ռուսաստան, էլի երգիչը հայտնի ասում է, Գեֆ, դու ոնց ես թողել, ասում է, ոնց ես դու դադար վերցրել, ընդհանրապես ասում է, ոնց կարող ես դու այդքան գործ անել, տենց մեծ, ու միանգամից ասում է, ասենց կտրել, ու ինչ որ 1 տարի, 2 տարի, 3 տարի անցնի։ Ճիշտ է, ես դրանից հետո, այսինքն 19-20 թվականներն էր արդեն, այսինքն ես գնացի դուրս, նորից եկա, արդեն սկսվեց կորոնան, հետո պատերազմ, համարեցի, որ անիմաստ է հիմա ինչ որ մի բան անել, որովհետև հիմա լրիվ ճիշտ ժամանակն է վերսկսելու քո աշխատանքը, որովհետև դու չես կարող թողել քո հանդիսատեսը, քո լսարանը քեզ սիրում է եւ սպասում է քո երգերին։ Սա հանրության կարծիքն եմ ասում, ես նաեւ լսում եմ ինչու՞ չէ նաեւ քո երգերը։ Շնորհակալություն, ես հետաքրքիր աշխատանք կազմակերպելու, հետաքրքիր տեսահոլովակներ եւ քաղցր ձայն հնչեցնելու համար, որտեղ ոչ բոլոր երգերն ես կարողանում լսել, ճիշտ ընկալել ու հասկանալ իմաստը, իսկ քո երգերի մեջ կա իմաստ, կա տեսահոլովակի կադրերի համադրություն նաև եւ իմաստ առհասարակ։ Այ ազատ ժամանակ ինչով է զբաղվում Գեվ Գևորքյանը։ Քանի ունենում է ազատ ժամանակ։ Այո, ունենում եմ ազատ ժամանակ, մանավանդ հիմա, քանի որ Հայաստանում եմ գտնվում, ընտանիքիս հետ, իմ կնոջ երեխայիս հետ, որտեվ իմ ընտանիքը ինձ համար ամենակարևորն է, հիմնականում իրենց հետ եմ լինում, այսինքն չեմ կարողանում իրենցից հեռու մնալ, որտեվ երկար ժամանակ եղել է, որ Հայաստանից դուրս եմ եղել, ընտանիքիցս հեռու, հետո նորից վերադարձել եմ, փորձում եմ ինչքան ազատ ժամանակ ունեմ, իմ ընտանիքի հետ անցկացնեմ, երեխայիս հետ անցկացնեմ, դա է, եւ արդեն ազատ ժամանակ ընկերների հետ տարբեր միջոցառումներ, առիթներ հավաքվում ենք այդպես։ Շատ է, համերգային շրջագայությունների առաջարկներ կամ գուցե համերգներով հանդես գալ, մեկ երկու երգով ենթադրենք, հա Գեվ Գևորքյան հրավեր եղել է Հայաստան սահմաններից դուրս։ Երևան, ասեմ, շատ բան չթվա, իրականում շատ-շատ է եղել, այսինքն միջև 18 թվականը բավականին շատ, թե Ռուսաստանի Դաշնություն, թե Եվրոպա, թե մարդիկ էին, որոնք որ ուղղակի, թե համակրում էին ինձ որպես երգիչ, սիրում էին, լսում էին, որոնք որ իրենց պատրաստակամությունն են հայտնել, որ օգնեն, ինչ-որ կազմակերպեն, որ ես մասնակցեմ, ինչ-որ միջոցառումների երգեմ, նույնիսկ հարսանիքների էին հրավիրում, բավականին շատ, ես շատ ժամանակ մերժում էի, որովհետև ինձ մոտ պատկերացումը մի քիչ այլ էր, որ ես պետք է սկսեմ ինչ-որ աշխատանքներ կատարել, հասնել մի աստիճանի, որ նոր սկսեմ գնալ ինչ-որ տենց միջոցառումների, դե այսինքն դադարից հետո բնական է ես ընդհանրապես թե կոնտակտային առումով, թե սոցիալական կայքերում բավականին պասիվ եմ եղել, որ ինձ կարծում եմ բարդ է եղել նաև գտնելը, հիմա կարծում եմ սեպտեմբեր ամսից կամաց-կամաց, այսինքն կակտիվանանք, ավելի հետաքրքիր նորություններով հանդես կգամ։ Այսինքն Գեվ Գևորքյանը պատրաստում է վերադառնալ, այսպես ասած, եւ շարունակել իր երգչի կարիերան ու տեսահոլովակներ թողարկել, որը շատ սպասված է հեռուստատեսի կողմից։ Ոչ միայն նաեւ դա, նաեւ մեկ այլ պրոյեկտ կա, որը որ իմ ընկերներից մեկն է ինձ առաջարկել, հիմա շատ փակագծերը չբացեմ, որպեսզի հետո արդեն, այո, թե նաեւ հետաքրքիր լինի նաեւ, որ ինչ-որ կոնկրետություն լինի, որի մասին հնարավոր լինի խոսել, այսինքն չլինի, դեռ ոչ մի բան չկա, բայց ես խոսում եմ, պրոյեկտ, որ ես զբաղվեմ տվյալ երգչի, հա, պրոդյուսինգով, տեսնենք, առաջ չընկնենք, կարծում եմ, որ հետաքրքիր ծրագրեր կսպասվեն առջևում։
Շատ լավ, այ Եգև ջան, խոսեցինք ընտանիքից, որ քո ազատ ժամանակը սիրում ես անցկացնել ընտանիքից, դու հոգատար հայր, ամուսին, մի փոքր պատմին ընտանիքից, որ այսինքն ազատ ժամանակները ընտանիքին նվիրել դա սուրբ գործ է, որտեղ երբ որ դու կազմավորում ես ընտանիք, լինում ես ընտանիքի հայր, այսպես պարագլուխ ընտանիքի, դու փորձում ես շատ աշխատել, բայց եւ այնպես փորձում ես նաեւ ազատ ժամանակ տրամադրել նաեւ ընտանիքին։ Այ հայ ընտանիքի տղամարդը ինչպիսին պետք է լինի ըստ քեզ։ Ես կարծում եմ հայ տղամարդ ասված արդեն ամեն ինչ, այո, պետք է լինի լավ հայր, լավ ու լավ ծնող, լավ ամուսին կնոջ համար։ Կարծում եմ պետք է աշխատել, ընտանիքը պահել, կարևորը որ պահես քո ընտանիքը, ոչ մի բանից չզրկես քո ընտանիքին։ Կարծում եմ դա է ամենակարևորը, մնացած արդեն երկրորդական է։ Ինչպես է ընդունում ձեր կինը, այսպես ասեմ, հարցս այսպես ուղղեմ, որպես երգիչ, տեսա ոլովակների, ձայնագրություններ, անթաց ստեղծագործական կյանքում, ինչպես է այս ամենին դիմակայում ճակերտավոր։ Շատ լավ է դիմակայում, որովհետև իրականում իմ կինը նույնպես երգչուհի է եղել, այսինքն ինքը սովորել է Ռոմանոս Մելիքյան ուսումնարանում, և դրանից հետո, ավարտելուց հետո չի զբաղվել ընդհանրապես երգի կարիերայով, երգչի, բայց ինքը հասկանում է, որ ես բավականին աշխատանք էի կատարել, և մեր ամենօրյա, այսինքն առօրյայում դա կա, միշտ մենք քննարկում ենք, միշտ խոսում եմ ինքին, ասում է, պետք է սկսես նորից, պետք է, որովհետև չի կարելի։ Ուղղորդողն ինքն է առաջինը։ Կարծում եմ, այո, որովհետև իմ կնոջ խոսքը, այսինքն այդ ասպարեզում, այսինքն այս աշխատանքի հետ կապված շատ կարևոր է, որովհետև ինքը բավականին լավ սովորել է, լավ վոկալային տվյալներ ունի և կարողանում է ճիշտ գնահատել իրավիճակը։ Այո, շատ հետաքրքիր։ Այնպես որ իր կարծիքը նույնպես ինձ համար կարևոր է։ Միանշանակ։ Կարծում եմ հետագայում կտեսնենք ոնց ամեն ինչ կընթանա առաջ։ Գուցե հետո դու այդ դառնաք երկի։ Հնարավոր է, բայց ես այդքան էլ հակված չեմ այդ տարբերակին, իմ կինը թող զբաղվի իմ երեխայով։ Միանշանակ։ Հայ ընտանիքի մոդել, այսպես ասած։ Եվ ջան, եվս մեկ անգամ առաջարկում եմ վայելել քո տեսահոլովակներից մեկը, որից հետո վերադառնալ ու շարունակել մեր զրույցը։ Հարգելի հեռուստատող, եվս մեկ անգամ վայելում ենք Եվ Գևորքյանի կատարումներից մեկը ու իհարկե վերադառնում տաղավար, գնացենք։ Վայելեցինք տեսալովակ, այ Գև Գևորքյանի և իհարկե Արարատ 94-ի ներողություն, 94-ի կատարմամբ։ Գև ջան, հիմա ուզում եմ պատմես էլի այ տեսահոլովակից, թեպետ նշեցիր մեր խոսքի սկզբում, որ ընդամենը շատ կար ժամանակ հատվածում նկարահանվեց տեսահոլովակը, եկավ Արարատ 94 և նկարահանվեց տեսահոլովակը, մի փոքր էլ պատմիր։ Երգի երաժշտության հեղինակը Ռաֆին Ալթունյան, ու տեսահոլովակը նկարահանել է Սուրենը Թադևոսյան, դա է գեղեցիկ երգ հաստացվել, Ռաֆին Ալթունյան, իմ շատ լավ ընկերը, չէր գրել այս երգը այս տարբերակով, ինքը ավելի դանդաղ էր, ավելի այլ կերպ էր հնչում երգը, մենք ամբողջությամբ վերցրեցինք և երգը փոխեցինք, նաև սարքեցինք զուգերգ, չի եղել ինք հետպեսին, որ լսեց վերջում, ասեց, կարծում եմ, որ սա պետք է ստանայիք, որովհետև հապ ընդրտուքի մեջ էինք, թե երգը ոնց կարելի է փոխել։ Փոխել։ Որովհետև դժվար չէ գրված երգը փոխել, դարձնել այսպիսի ռիթմիկ։ Իհարկե դժվար էր, բայց Արման էր աշխատում Էլբերտ, կարծում եմ, որ դե Արման այդ պրոֆեսիոնալիզմը օգտագործեց, որպեսզի ճիշտ։ Այո, նաև իմ մյուս երգի տեսահոլովակի, այսինքն երգի երաժշտության հեղինակն է Ռաֆին Ալթունյան, ես սիրունով է, այդ երգը կարծում եմ բավականին հաջողություն ունեցավ հանրության շրջանակում, էլի Սուրենա Թադևոսյան նկարահանել տեսահոլովակը, էլի գեղեցիկ, պրոֆեսիոնալ, շատ լավ թիմ է աշխատել, այդպես։ Այս սիրունը ով է, շատ լավ կատարումներ են քո կատարումները, մի փոքր պատմիր այս սիրունը ով է, տեսահոլովակից, ինչքա ժամանակ տևեց, էլի մեկ գիշեր, մեկ օր, 24 օր, բոլոր տեսահոլովակները։ Մեկ օրում ենք նկարահանել, այո։ Հեշտ է արդյոք տեսահոլովակ նկարահանելը։ Իհարկե բարդ է, որովհետև հոգնում ես,
mi ամբողջ թիմը աշխատում քես հետ, այսինքն առավոտյան ժամը 5-ից քես ենք սկսել նկարահանումները հյուսային պողոտայում, ավարտել ենք գիշերը շատ ուշ, հոգնած, գնացել ենք տուն, բայց կարծում եմ արժեր, որովհետև ստացվեց այն ինչ որ ուզում ենք, որովհետև հետո արձագանքները արդեն ցույց են տալիս, որ արժեր այդքան տանջվել, հոգնել, իհարկե, այդ արձագանքները, որոնք YouTube-ում են հայտնվում, լավ մեկնաբանությունները, եւ իհարկե առանձին արդեն քեզ էլ կասեն, կգրեն, որ շնորհակալ են Գև ջան, այսպիսի հրաշք տեսահոլովակի մատուցման համար. Շնորհակալ ենք քեզ Գև ջան, քեզ հաջողություններ ենք մաղթում եւ սպասում ենք քո նոր տեսահոլովակներին, որպեսզի դու էլ ավելի մեծ եռանդով աշխատես ու նոր տեսահոլովակներ հրամցնես քո հանդիսատեսին, քո լսարանին, որտեղ հաստատ կարոտել է Գև Գևորքյան երգչին։ Ես էլ եմ շնորհակալ հրավերի համար, կարծում եմ վերջի հանդիպումը չլինի, կհանդիպենք այս տարի նորից։ Անպայման սիրով, դու միայն ունեցիր նորություններ եւ մենք անպայման սիրով կլուսաբանենք քո ցանկացած աշխատանքը։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ ենք ձեզ, հարգելի հեռուստատող, հիշեցնեմ, որ մեր հյուրն էր երգիչ Գև Գևորքյանը, ով կարճատև երաժշտական իր կարիերան դադար էր տվել եւ այս պահից ի վեր սկսած նա սկսում է իր մեկնարկը, իր երգչի կարիերան եւ իհարկե կսպասենք նոր տեսահոլովակների։ Իհարկե այս պահին դիտում ենք տեսահոլովակ, որից հետո վերադառնում եւ շարունակում մեր աշխատանքը գնացինք։ Շարունակում ենք մեր աշխատանքը հարգելի հեռուստադիտող եւ իհարկե բարի լույս ծրագրում այս պահին հետաքրքիր փաստեր էջն է, որում առանձնացրել ենք մարդու աչքերի գույնի եւ բնավորության մասին պատմող հետաքրքիր պատմությունը։ Այս պահին դիտում ենք տեսանթը, որից հետո վերադառնում։ Հետաքրքիր փաստեր մարդու աչքերի գույնի եւ բնավորության մասին։ Անծանոթի աչքերում մենք փորձում ենք գտնել նրա մասին որևէ ինֆորմացիա։ Մենք նրա աչքերի միջոցով փորձում ենք կարդալ հիմնականում նրա բնավորությունը։ Ինչու, ի՞նչն է պատճառը, որ մենք մարդու մասին ինֆորմացիա փնտրում ենք առաջինը նրա աչքերում։ Երևի պատճառը այն է, որ մենք ենթագիտակցորեն գիտենք, որ մարդու աչքերը պարունակում են մարդու բնավորության եւ ներաշխարհի մասին չափազանց մեծ ինֆորմացիա։ Կա հատուկ գիտություն, որոնք ուսումնասիրում են մարդու հայացքը, ինչի միջոցով գրեթե 100%-անոց ինֆորմացիա են ստանում նրա բնավորության եւ ներաշխարհի մասին։ Դա իհարկե չափազանց բարդ գիտություն է եւ նրա ուսումնասիրությունը մեծ ժամանակ է խլում մեզնից, սակայն կարելի է չափազանց կարճ ժամանակահատվածում ստանալ գիտելիքներ, որոնք ձեզ հնարավորություն կտան մարդու աչքերի գույնով որոշ տեղեկություններ ստանալ նրա բնավորության եւ ներաշխարհի մասին։ Այսպիսով, սև աչքեր։ Սև աչքեր ունեցող մարդիկ նախաձեռնող են, հասնում են այն ամենին, ինչի ցանկանում են կյանքում։ Նրանք ունեն մեծ ինքնավստահություն եւ հսկայական կամքի ուժ, հավակնոտ եւ փառասեր են, միշտ ձգտում են աչքի ընկնել։ Նրանք մեծ հաջողություն են վայելում հակառակ սեռի մոտ, մեծամասամբ իշնորիվ իրենց հայացքի, որի մեջ խորտակվում է նայողը։ Սև աչքեր ունեցողները սիրատոչոր եւ կրքոտ բնավորություն ունեն։ Սիրահարվելով այսպիսի մարդու դուք շրջապատված կլինեք սիրով եւ հոգատարությամբ։ Նրանք կլանված են սիրով եւ ոչ մի խոչընդոտ չի կարող նրանց կանգնեցնել երկրպագության առարկային հասնելու ճանապարհին։ Երբեմն նրանք կարող են առանց մտածելու անցնել ստեղծված խնդրի լուծմանը, ինչը բացասական հետևանքների կբերի։ Ուստի սև գույնի աչքեր ունեցողներին խորհուրդ է տրվում ավելի հանգիստ ընկալել կյանքն ու իրականությունը, զբաղվել սպորտով, ծախսելու համար էներգիայի հսկայական պաշարները, որով օժտված են սև աչքեր ունեցող մարդիկ։ Դարչնագույն աչքեր։ Դարչնագույնն ունի շատ երանգներ, ուստի դրանց նշանակությունը փոխվում է երանգի հետ։ Դարչնագույն աչքերը սովորաբար պատկանում են գրավիչ և զգացմունքային մարդկանց, որոնց մեջ միացած են ջերմությունն ու մեղմությունը։ Դարչնագույն աչքերով մարդիկ իրենց խառնվածքով տաքարյուն են և սիրառատ, սակայն այդ սիրահարվածությունը կարող է արագ մարել։ Դարչնագույն աչքերով մարդիկ սակայն շատ քմահաճ են լինում, ինչը թերևս հանդիսանում է նրանց միակ բացասական կողմը։ Նրանց անհավասարը կշիռ պահվածքը կարող է մի շարք խնդիրներ առաջացնել, սակայն այսպիսի մարդիկ հիշաչար չեն եւ մոռանում են պատահածը։ Դարչնագույն աչքերով մարդիկ սակայն շատ կոմունիկատիվ եւ մարդամոտ են, նրանք երբեք խնդիրներ չեն ունենում շփման մեջ, կարող են լեզու գտնել տարբեր տեսակի եւ հայացների մարդկանց հետ։ Բաց դարչնագույն աչքեր, այս աչքեր ունեցող մարդիկ շատ երազկոտ են, հաճախ ճախրում են երկնքով, մտքով հեռուն են սլանում։ Նրանց բնորոշ են բնավորության այնպիսի գծեր, որոնք են անվստահությունը, գաղտնիությունը, միայնակությունը։ Նրանք շատ փխրուն եւ նուրբ մարդիկ են, որոնք հեշտությամբ են ենթարկվում ուրիշի ազդեցությանը։
Սակայն քրտնաջան աշխատանքի եւ աշխատասիրության շնորհիվ նրանք կարող են հաջողության հասնել։ Չնայած երազելու հակմանը, այս մարտի կարող են միանգամայն գործնական լինել։ Նրանք առանձնանում են հավատարմությամբ ու հաստատակամությամբ։ Ցանկալի արդյունքին հասնելու համար այս մարտիկ պետք է հավատան իրենց ուժերին։ Դեղին աչքերով մարտիկ շատ հազվադեպ են կյանքում լինում։ Այս գույնով բնութագրվում են օձերը եւ ագրերը, ահա թե ինչու այս գույնի աչքերով մարտիկ ունեն նշյալ կենթանիների բնորոշ բնավորության գծեր։ Դեղին երանգն արտացոլում է տաքություն, սակայն այդ տաքությունն ուղված է միայն շատ մոտ փոքրաթիվ մարդկանց։ Դեղին աչքերով մարդկանց չի կարելի անվանել հասարակ ազնվորություններ։ Նրանց միտքը կտրուկ եւ լուսավոր է, ուստի կարող են դուրս գալ ցանկացած իրավիճակից։ Սակայն նրանց բնորոշ հուզականությունը դարձում է նրանց յուրագրգիր։ Սիրելի մարդու համար դեղին աչքերով մարդիկ միշտ ամուր հենարան կլինեն, սատարող, օգնող ուժ։ Վագրի աչքեր ունեցող մարդիկ միշտ կպաշտպանեն բարեկամներին, առանց իմանալու արդյոք իրենք ճիշտ են թե ոչ։ Եթե դուք վնասեք նրանց, ապա վրեժը իրեն սպասել չի տակ և կլինի անսպասելի։ Նրանք շատ զգայուն են խարդախության նկատմամբ և հեշտությամբ կարող են բացահայտել սուտը։ Մոխրագույն աչքեր, այս մարդիկ շատ աշխատասեր են, այսպիսի մարդկանց գլխավոր հատկանիշներն են զգուշությունը, կշռադատելու կարողություն և անսպառ հետաքրքրասիրությունը։ Նրանք երբեք չեն հիասթափեցնում իրենց գործընկերներին, կարող են ցուցաբերել ուշագրավ համբերություն և հետևողականություն։ Կենցաղը նրանց համար կարևոր չէ, նրանք հազվադեպ են նեղանում կամ ափերից դուրս գալիս։ Նրանց կյանքը պլանավորված և նախագծված է, երբեմն թվում է, որ այս մարդիկ սառնասիրտ և անզգամ են։ Նրանց չորության վերածվող զգաստությունը պայմանավորված է աչքի պիգմենտի առանձնահատկությամբ։ Այսպիսի մարդիկ զգացմունքային չեն, թաքցում են իրենց ներքին աշխարհը, սակայն հավատարիմ և հոգատար են իրենց սիրելիների նկատմամբ։ Նրանք հեշտորեն հաղթահարում են բոլոր դժվարությունները ի շնորհիվ արագ կողմնորոշվելու հատկության և անալիտիկ մտածողության։ Երբեմն կարող են առաջանալ դժվարություններ այն խնդիրների լուծման մեջ, որոնք պահանջում են ֆիզիկական ուժ կամ զգացմունքային մոտեցում։ Մոխրականաչ աչքեր, այս աչքեր ունեցող մարդիկ աշխատասեր, հոգատար, զգույշ և խելամիտ ազնվորություն են։ Նրանք օժտված են համբերությամբ, հաստատակամությամբ և վստահությամբ։ Որոշում կայացնելիս նրանք լսում են ոչ միայն գիտակցությանը, այլ նաև սրտի ձայնին։ Լավ զարգացած ինտուիցիա ունեն, նրանք կարող են աջակցել մարդկանց, ուշադիր են ընկերների նկատմամբ, կարող են կիսել վիշն ու դառնությունը։ Ունեն այնպիսի բնավորության գծեր, ինչպիսիք են մեղմությունը, զգայունությունը, կշռադատելու կարողությունը և անսահման բարությունը։ Կանաչ աչքեր, կանաչ աչքեր ունեցողներ զգայուն, կարեկից և մեծահոգի մարդիկ են։ Նրանցերը բոլոր դեպքերում իսկական և կրքոտ է։ Նրանք միշտ հավատարիմ են իրենց երկրորդ կեսին, սակայն երբեք չեն ների անհավատարմությունը և վիրավորանքը, անգամ ամենամոտ մարդուն։ Իսկական ասպետները տարբերվում են աչքերի կանաչ գույնով։ Նրանց սիրում են ընկերները հավատարմության և փափուկ բնավորության համար։ Նրանք շատ համբերատար են, կարող են ժամերով լսել խոսակցին։ Կանաչ աչքերով մարդիկ ունեն մի շարք դրական հատկանիշներ ի տարբերություն ուրիշ գույնի աչքեր ունեցողների։ Ըստ հոգեբանների, կանաչ աչքերով մարդիկ ամենահաջողակն են, քանի որ նախընտրում են հանգստությունն ու կայունությունը, սակայն սիրում են ճախրել երազներով։ Շատ դժվար է հասկանալ կանաչ աչքերով մարդկանց, նրանք կարող են լինել և լավ ընկերներ, և սկզբունքային ղեկավարներ, և հավատարիմ զուգընկերներ։ Սակայն պետք չէ չարաշահել նրանց վստահությունը, այլապես նրանք կվերածվեն ուժեղ և խիստ թշնամու։ Երկնագույն աչքեր, անուղղելի ռոմանտիկ են երկնագույն աչքեր ունեցողները, պարզ, բայց ոչ պարզունակ բնավորությամբ։ Նրանք ունեն իրենց ուրույն զգացմունքայնությունն ու հրապուրանքը, կարող են ինքնամոռացիրարվել և տրվել սիրեցյալին և հոգով և մարմնով։ Նրանք շատ շուտ են բորբոքվում և կորցնում են իրավիճակը սառը դատելու կարողությունը։ Ունեն շատ լավ զարգացած պարտքի զգացողություն, երբեք չեն մոռանա արված լավությունը։ Նրանք հիշաչար և հակասական մարդիկ են, միշտ պայքարում են ճշմարտության համար, անգամ երբ սխալ են լինում։ Երկնագույն աչքերով մարդկանց խորհուրդ է տրվում սովորել երբեմն փոխզիջումների գնալ դիմացինի հետ։ Մուգ կապույտ աչքեր, մուգ կապույտ գույնը օժտում է մարդուն որոշակի սառնությամբ և անտարբերությամբ։ Որքան ավելի մաքուր և պարզ է աչքերի գույնը, այդքան ավելի զուսպ է անձնավորությունը։ Տաղանդավոր և անսովոր մարդկանց մեջ շատ են հանդիպում կապուտաչյաները, այս մարդիկ կարողանում են արագ որոշում ներկայացնել հանգամանքների փոխման ժամանակ։ Նրանք պահանջկոտ են ոչ միայն իրենց, այլ նաև ուրիշների նկատմամբ։ Նրանց շատ հաճախ չափից ավելի համեստությունն ու անտարբերությունը թույլ չի տալիս զուգընկերոջ հասկանալ նրանց անմեկին հոգին։ Այսպիսի մարդիկ երիտասարդ տարիքում սովորաբար երազում են հեքիաթային արքայազների և արքայադուստրերի մասին։ Նրանք գերզգայուն ու փխրուն հոգի ունեն, ինչի հետևանքով կարող են վիրավորվել ամեն մի չնչին բանից և երկար չեն կարող ներել վիրավորողին։ Նրանք շատ են նյարդայնանում և զայրանում, տրամադրությունը շատ փոփոխական է։ Տրամադրության նման կտրուկ փոփոխությունները կարող են հանգեցնել անհետևողականության։ Ամեն ինչ ասվեց մարդու աչքերի գույնի և իհարկե բնավորության մասին, հարգելի հեռուստատեսող, դուք այն տեսակ, լսեցիք և իհարկե պետք է կիրառեք, և իհարկե պետք է յուրաքանչյուր մարդու սիրել կարգել։
կախված աչքերի գույնից։ Եղեք միշտ մարդասեր եւ բարի լույսի ավարտին չենք մոռանում օրվա աֆորիզմը։ Այդպիսին է մարդը, նա կարող է զսպել դեմքի արտահայտությունները, մտովի կապել ձեռքերը, բայց ոչ աչքերը։ Դա այն է, ինչ չի կարելի թաքցնել, նրանք արտացոլում են այն ամենը, ինչ տեղի ունենում ներսում։ Իհարկե, ինչպես ասում են, աչքերը հոգու հայելիներն են, եւ աչքերում արտացոլված է եւ տխրությունը, եւ ուրախությունը, եւ իր մտածմունքներն առհասարակ։ Հաճախ մարդուն մի դատ եք նրա աչքերով, երբեմն կարող է եւ սխալվեք, գուցե նա մտազբաղ է, գուցե նա մտամոլոր է, սակայն մի նրան անհանգստացրեք ձեր հարցերով։ Այսօր հուլիսի 17-ն է, օրը 2:07-ի, ձեզ մաղթում եմ հաճելի ու խաղաղ աշխատանքային շաբաթ, հարգելի հեռուստադիտող, մենք սիրով տաղավարից աշխատեցինք ձեզ համար, ես Երևան Մարյանն եմ, շնորհակալություն ձեզ, որ մշտապես հետևում եք մեզ և իհարկե դիտում եք Բարի լույս ծրագիրը, և իհարկե չենք մոռանում նաև հետևել մեզ YouTube-յան ալիքով և իհարկե Facebook-յան պաշտոնական էջերով, Կոտայք մարզային հեռուստաընկերություն և Կոտայք TV անվամբ հայատարր։ Դուք կարող եք հետևել մեր էջերին և իհարկե YouTube-յան ալիքով, որպեսի մշտապես լինեք մեզ հետ և տեղեկացված։ Ձեզ մաղթում եմ հաճելի օր, հաճելի հանգստյան և իհարկե հաճելի աշխատանքային ժամեր։ Մնացեք բարյավ, մնացեք խաղությամբ։